Գեղարքունիքի մարզի Գեղարքունիք գյուղի տարածքով հոսող գավառագետն ավելի քան 100 օր մեկուսացրել էր գյուղի մի ամբողջ թաղամասի բնակիչների։ Այս տարվա գարնանը վարարած գետը քշել տարել էր թաղամասը գյուղին կապող կամուրջը, մինչդեռ այն գյուղացիների անցուդարձի միակ հարմար տարբերակն էր։ Կամուրջը բացի գյուղի երկու մասը իրար կապելուց նաև ունի կենսական նշանակություն գյուղի սոցիալ-տնտեսական կյանքում։ Գյուղի հողատարածքների մի մասը գտնվում է գետի այն ափին, որը հիմնականում անցուդարձը կատարում էր այս կամուրջի միջոցով, և արոտատեղ անասունները հիմնականում գնում են այս կամուրջով։ Եթե գետը հատելով մի ափից մյուսը գնալը երեխաների համար զվարճալի արկած էր, ապա մեծահասակների համար լրացուցիչ դժվարությունների և մտահոգությունների առիթ։ Շատ վատ վիճակում ենք անթա չայով իջնելով, երեխեքը վտանգի տակին, երեխային, հոքր երեխային շատ էինք վախենում։ Ասեն կամ մեկ անցնելու շատ դժվար էր, քարերի վրայով անցնելը, գետը կողա բարձրանար, դա մեր համար շատ վտանգավոր էր։ Ավելի քան 3 ամիս գյուղից մեկուսացած թաղամասի բնակիչները ոգևորությամբ են հետևում նոր կամրջի կառուցմանը, վերջապես վերականգնվելու է նորմալ հաղորդակցությունը գյուղի հետ, անասնապահները ստիպված չեն լինելու շրջանցիկ ճանապարհներով անասուններին արոտավայրեր տանել։ Աշխատանքները տևել են շուրջ 20 օր, բետոնալցման աշխատանքներ, կառուցվել են հիմքերը, հենապատերը, այնուհետև տեղադրվում են ծածկի պանելները։ Կամրջի կառուցման համար 7.500.000 դրամ հատկացրել է Գեղարքունիքի մարզպետարանը և 400.000 դրամ Գեղարքունիքի համայնքապետարանը։ Անահիտ Կարեյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։